Hello everyone, med her takan angleni dasa. Esorva teman voroshetsi lini spirituality. Dep temaner karak inkneret el aracharkek. Karas uaki asenk comment kres. Es tesanyuti nerkevum kam mes banum Facebook-yan khmbum kam Facebook-yan AG վերա մի խոսքով շատ տարբեր channel-ներ կամ ինձ անձնական թեմաների առումով սահմանափակում չունենք, ամեն թեմայով էլ կարանք քիչ-քիչ ինչ-որ բառապաշար հավաքենք։ Հիմա spirituality-ն աբարի արմատն է spirit, այ էսա իր արմատը, spirit, որը երկու իմաստ ունի, առաջին իմաստն է spirit, հա, ավելի աշխարհիկ սովորական իմաստը, բժշկական spirit, ու spirit, որից նաև ալկոհոլային խմիչքներ են, ասենք, թե ստանում, այդ սովորական spirit-ն է։ Եվ երկրորդ իմաստը հոգի, հա, չնայած տարբեր ձև մարդիկ տարբեր բան են հասկանում հոգի գաղափարի տակ, ամենապարզ անկալումայինա, որ մեր հոգին, մեր մարմնի, սենց ավելի ոչ ֆիզիկական տեսակն է, հա, այդ մուլտիկներում, որ տերում ենք, այդ հոգի բառն է, spirit, եւ spirit-ից գալիս է spiritual, ածականը, ինչպիսի, հա, spiritual, հոգևոր, օրինակ, he's a spiritual person, կարանի, he's a spiritual person, he's a spiritual person, նա կարելի է սենց թարգմանել շատ բառացի հոգևոր անձա կամ հոգևորով հետաքրքրվող անհատ, հա, հաճախ մարդիկ ասում են I'm not religious, I'm spiritual, հա, ստեղ կարելի է ստորակետ կամ կետ ստորակետ երկու կետ սենց կդնեմ, ես կրոնավոր չեմ, հա, կրոնապաշտ չեմ, religious բառնել religion բառից է գալիս, կրոն, ես հոգևոր եմ, ավելի շատ ինչ-որ բաների եմ հավատում, հա, ենթադրում միգուցե, հաստատ չգիտեմ կա չկա, բայց ինչ-որ կրոնի չեմ պատկանում, spiritual, եւ spirituality, հոգևորություն, եթե շատ բառացի փորձենք ինչ-որ հայերեն բառ ստանանք, հլը տենանք, եթե ինչ-որ տեղ, օրինակ, Google Translator, spirituality, հոգևորականությունը բառի սովորական իմաստով չէ, հլը տենանք translator.am, իդեպ, ով ինչ հետարքիր բառաններ գիտի, որ մի գուցե ավելի հարուստ են, կարա նույնպես հղումները դնի, ես մեր բանի տակ, channel-ի տակ, հիմա spirituality, yep, spirituality, okay, շնչոտ, okay, հեղինությունն ու կարելի ասել, մի խոսքով, կարևորը իմաստը հասկանանք, հա, որ անգլերենում գործացինք, հիմա spiritual, կա օրինակ, ասենք spiritual music, հա, կամ spiritual books, հա, կամ spiritual literature, հա, հոգևոր գրքեր, հոգևոր երաժշտություն կամ հոգևոր գրականություն, հա, այս spiritual բառն է, եւ հասկանանք spiritual եւ vs religious, հա, երկու բառերի տարբերություն, այս VS-ը, իդեպ, որ սենց գրում են VS, լատիներեն versus բառի հապավումն է, spiritual versus, հա, ընդդեմ, հակա, հոգևոր ընդդեմ կրոնականի, հա, religion-ը, կրոնը, ինչ-որ բան է, որ կազմակերպված է, որ կա հստակ գրականություն, մի կամ մի քանի գիրք, հա, որոնց պետք է հետևես, ինչ-որ հիերարխիա, օրինակ, Հռոմի պապ կա, կամ կաթողիկոս, կամ, չգիտեմ, ինչ-որ այլ մեկը, ում դու հետևում ես, ում ասացով ես շարժում, հա, դա կրոնն է, spiritual, կրոնավոր մարդն է, հա, որ ասենք, թե ինչ-որ բաների է հետևում, իսկ religious-ը, spiritual-ն էլ մարդը կարա ոչ մի կազմակերպության չպատկանի,
Բայց իհարկե կարա լինի օրինակ spiritual մարդկանց համայնք, ովքեր ճունը ինչ որ ղեկավար, պրոստը ժամանակ առ ժամանակ իրանք հանդիպում են, խոսում են, քննարկում են, փորձում են ինքնակրթվել, հասկանալ կյանքի իմաստը եւ այլն եւ այլն։ Spiritually context-ում մի քանի բառել արժե իմանալ. Gnostic, հա, Gnostic գալիս է հունարեն gnosis բառից, ժամանակակից անգլերենի to know, հա, իմանալ, գիտենալ, բառի, ասենց ասած, պապին է, gnosis, knowledge in հունարենում, հա, knowledge, գիտելիք, գիտենալ։ Հիմա, gnostic, I'm gnostic, հլա նաև Webster-ով դնանք, ինչ տարբերակներ է Webster-ը առաջարկում իր արտասանության։ Gnostic, ես գնոստիկ եմ, հա, որ հայերենում, ռուսերենում ասում են գնոստիկ այդ բառն է։ Gnostic. Gnostic. Okay. Gnostic. Gnostic. Okay, Gnostic. Այսինքն ես գիտեմ, հա, ինչ որ բան կա ու ես գիտեմ, որ այդ կա, օրինակ, ենթադրենք, ես գիտեմ, որ կա ինչ որ վերին ուժ, հա, ու իրան կարելի է ճանաչել, իրան կարելի է հասնել մեր սկայերաններով, մեր բանականությամբ, հա, հետևելով, սովորելով, դա gnostic-ն է, եւ ըստեղից էլ կա gnosticism շարժում, հա, gnosticism, gnosticism, այսինքն այդ մարդիկ, ովքեր հավատում են, որ կարելի է այդ գերագույն ուժին ճանաչել, հասնել, զգալ մեր հինգ սկայերաններով կամ բանականությամբ կամ այլ գործիքներով, եւ կա agnostic, հա, այսինքն այս A-ը նորից սայլա հին հունարենից գալիս է, սպանը ձևը բառեր կազմելու, ինքը շխտումն է, գնոստիկի հակառակն է, agnostic, այսինքն ինչ որ մեկը, որ կարծում է, անգամ եթե ինչ որ մի բան կա, մենք չենք կարող դա իմանալ, ես չգիտեմ, ես իմ հինգ սկայարաններով, իմ սահմանափակ բանականությամբ չեմ կարա այդ ամեն ինչը զգամ, լիարժեք, հա, ու հասկանամ, ոնց որ օրինակ իմ երկու աչքով ես չեմ կարում, չէ, 360 աստիճան տենամ իմ շուրջը, ընդհանուր պատկերը չեմ կարում ընկալեմ, որտեվ սահմանափակ է իմ տեսողությունը։ Նույն ձևով ագնոստիկը հավատում է, որ սահմանափակ է գերագույն ուժի մեր ընկալումը, եւ ըստեղից էլ agnosticism բառը, հա, ագնոստիկները, ովքեր որ կարծում են, որ հնարավոր չի գերագույն ինչ-որ բանին, անգամ եթե ինքը կա, հասնել, ավելի շատ գնոստիկը սենց կարա ասի ես գիտեմ, հա, I know, իսկ ագնոստիկը I don't know, հա, ես գիտեմ, ես չգիտեմ, եւ իհարկե կա theist եւ atheist բառերը, theos, հա, էլի հին հունարենից է աստված, թեիստը մարդ, ով հավատում է, որ կա աստված կամ աստվածություն կամ ինչ-որ բան, էներգիա կոչենք կամ տիեզեր, եսիմինչ, աղբյուր, եւ աթեիստը, որ բարի դասական իմաստով իհարկե միայն աստծոն ա վերաբերում, հա, աթեիստը այն մարդն ով չի հավատում աստծո, եւ ես գնոստիկ, ագնոստիկի հետ 4 սենց հետաքրքիր ինչ-որ բան ա ստացվում, հա, կարա լինի gnostic, theist, անի agnostic, theist, օրինակ իմացող theist, agnostic theist, այսինքն կա աստված, ես հաստատ դրանում համոզված եմ, ես գիտեմ, որ կա աստված, theist, agnostic, կա աստված, բայց ես չգիտեմ, I'm not sure, ինձ թվում է կա աստված, բայց ես 100% վստահ չեմ, եւ նույն ձևով gnostic, atheist, եւ agnostic, atheist, գնոստիկ աթեիստ, աստված չկա ու ես վստահ եմ, որ աստված չկա, իսկ ագնոստիկ աթեիստը, աստված չկա, բայց ես 100% չեմ կարա ապնդեմ, որ աստված իրոք չկա, ոնց որ չեմ կարա 100% ապնդեմ, որ օրինակ ծնեմարդ չկա, հա, քանի դեռ ծերից ծեր չեն ուսումնասիրել, հա, գիտությունով, ես չեմ կարա այդ շուտ ապնդում անեմ, սա էլ գնոստիկի, ագնոստիկի ոնց որ տարբերությունն է, և ընդհանուր ամփոփելու համար, հա, փորձենք դասերը կարճ անել, սենց մի հատ այսօրվա մեր հյուրը, սենց ասած,
Eckhart Tolle նա, շատ հետաքրքիր, he's a spiritual teacher. Eckhart Tolle is a very famous spiritual teacher. I think so. Eckhart Tolle is a renowned, what a famous, well-known spiritual teacher. Շատ հայտնի, հա, անվանի, հոգևոր ուսուցիչ է։ Եվ some of his books the power of now is the title of his very famous book, The Power of Now. And also another book is A New Earth. Another title of his another famous book. So creating a new earth together is his slogan. Now we are going to listen to a very short passage from his famous book, The Power of Now. Okay, and we will try to understand what he's telling us. Ready? For example, it is estimated that as many as 50 million people were murdered to further the cause of communism, to bring about a better world in Russia, China, and other countries. This is a chilling example of how belief in a future heaven creates a present hell. Can there be any doubt that psychological time is a serious and dangerous mental illness? Okay. Now your homework is to try and to decipher, understand, to decipher or to understand what Tolle is saying. Okay, listen to it, listen to this passage a few times and try to write, okay, as a comment, as something else, write what Tolle is trying to tell us, okay? So this is it. See you next time. Bye-bye.